Բարև ձեզ հարգելի հայրենակիցներ, ես Մարատ Հակոբյանն եմ Կիևից։ Այսօր Ուկրաինա-Ռուսաստանի լայնածավալ ներխուժման 1451-րդ օրն է։ Ուկրաինան եւ Ռուսաստանը շարունակում են փոխանակվել հրթիռային եւ դրոնային հարվածներով։ Ռուսաստանի Դաշնության տարածքին հասցված հարվածներից բացի Ուկրաինայի զինված ուժերի անօդաչու համակարգերի ուժերը մի շարք հարվածներ են հասցրել Middle Strike միջին հեռավորության միջոցներով, թիրախավորելով Ուկրաինայի ժամանակավորապես օկուպացված տարածքներում գտնվող ռուսական օբյեկտները։ Բոլոր կադրերը հիշեցնեմ, որ մեր Telegram-ում են։ Ամերիկան կողմ է Հյուսիսատլանտյան դաշինքի վերագործարկմանը, այսպես կոչված NATO 3.0 ձևաչափով մոդել, որը հիմնված է Եվրոպայի եւ Միացյալ Նահանգների գործընկերության, այլ ոչ թե կախվածության վրա։ Այս թեման մի քիչ ավելի մանրամասն կներկայացնեմ։ Միևնույն ժամանակ Ռուսաստանը կարող է հարձակվել Նորվեգիայի վրա, պաշտպանելով իբր թե Կոլայի թերակղզում միջուկային ռուսական զինանոցը, որը տեղակայված է Ամերիկային սպառնալու համար։ Այս մասին հայտարարել է Նորվեգիայի պաշտպանության շտաբի պետ գեներալ Էրիկ Քրիստոֆերսենը, ինչի մասին հայտնում է Guardian-ը։ Նորվեգիայի բանակի հրամանատարը չի հավատում, որ Ռուսաստանը հարձակման դեպքում կհետապնդի նույն նպատակները, ինչը Ուկրաինայում։ Նա չի բացառել, որ ռազմական հակամարտությունը կարող է սկսել դիվերսիաներից, որպեսզի ռուսական պատկերացմամբ ավելի լավ պաշտպանեն Կոլայի թերակղզու միջուկային զինանոցը։ Իսկ Եվրոմիությունում պահանջում են կրճատել Ռուսաստանի բանակը Ուկրաինայի հարցով խաղաղության համաձայնագրի շրջանակներում։ Կայուն խաղաղությունը անհնար է առանց ռուսական բանակի սահմանափակումների, հետևաբար Ուկրաինայի եւ Ռուսաստանի միջև պոտենցիալ խաղաղության համաձայնագրում խոսքը պետք է գնա ոչ թե ուկրաինական, այլ ռուսական բանակի կրճատման մասին։ Համապատասխան հայտարարություն արել է Եվրոպական դիվանագիտության ղեկավար Կայա Կալլասը Ֆինլանդիա կատարած այցի ժամանակ լրագրողների հետ զրույցում։ Ռամշտայն ձևաչափով Ուկրաինայի դաշնակիցների կոնտակտային խմբի մասնակիցները խոստացել են Կիևին տրամադրել 35 միլիարդ դոլարի ռազմական օգնություն, այս մասին հայտարարել է Միացյալ Թագավորության պաշտպանության նախարար Ջոն Հիլին, նաև բրիտանական կողմը Կիևին կփոխանցի 1000 միավոր Martlet հրթիռներ ուկրաինական հոպը ուժեղացնելու համար։ Բացի այդ, Նորվեգիան եւ Ֆրանսիան հայտարարել են, որ Ուկրաինային կմատակարարեն ֆրանսիական կառավարվող ավիացիոն ռումբերի մեծ ծավալ, դրա համար Նորվեգիայի կառավարությունը կհատկացնի 440 միլիոն դոլար, իսկ ֆրանսիական կողմը կերաշխավորի 3 միլիարդ կրոնի վարկ։ France Press գործակալությունը նշում է, որ Փարիզն ու Օսլոն չեն հստակեցնում, թե կոնկրետ որ զինատեսակի մասին է խոսքը, սակայն դրա նկարագրությունը համընկնում է ֆրանսիական AASM Hammer կառավարվող ռումբերի հետ, որոնք Ուկրաինան արդեն ակտիվորեն օգտագործում է Ռուսաստանի դեմ եւ ծանր կորուստների է մատնում ռուսներին։ Սա Մակրոնի ողջույնն է Պուտինին, հա։ Ես երեկվա եթերում հայտնել էի, որ 50 երկրներից բաղկացած խմբի մասնակիցները հինգշաբթի օրը հավաքվել էին Բրյուսելում, նիստն անցել է Մեծ Բրիտանիայի եւ Գերմանիայի համատեղ նախագահությամբ։ Այսօր Մյունխենում Ուկրաինան եւ Գերմանիան իդեպ գործարկում են դրոնների արտադրության առաջին համատեղ ձեռնարկությունը։ Նախագահ Զելենսկին ժամանելով Մյունխենի անվտանգության համաժողովին հայտարարեց, որ սա կարևոր քայլ է ընդհանուր եվրոպական անվտանգության ամրապնդման ճանապարհին։ Սպասվում է, որ մինչև տարեվերջ Եվրոպայում կստեղծվեն նմանատիպ առնվազն 10 համատեղ ձեռնարկություններ, ինչը թույլ կտա ուկրաինական մարտական փորձը համադրել եվրոպական տեխնոլոգիաների եւ արտադրական հզորությունների հետ։ Մարկ Ռյուտեն նորից նվաստացրել է Պուտինին Մյունխենի անվտանգության համաժողովի ժամանակ ՆԱՏՕ-ի գլխավոր քարտուղար Մարկ Ռյուտեն դիպուկ բնորոշում է տվել ռուսական բանակին։ Նա նշել է. Պուտինը ցանկանում է, որ ռուսները հզոր արջի տեսք ունենան, բայց իրականում նրանք ունեն խխունջի տեսք եւ շարժվում են խխունջի արագությամբ։ Մարկ Ռյուտեն առաջին անգամ չէ, որ նվաստացնում է Պուտինին։ Դե սա իրականության հետ առերեսելն է ռուսներին, հա, եթե ռուսներին եւ իրենց կողմնակիցներին թվում է ամբողջ աշխարհը չի տեսնում, թե ինչ է կատարվում, հեռու գնալ պետք չէ։ Մտեք մեր Telegram եւ կտեսնեք ռուսների վիճակը։ Թուրքական Հուրիեթը հաղորդում է, որ Թուրքիայում Ունիեփ ափամերձ գոտում կրկին հայտնաբերվել է ռուսական դրոն։ Մենք դեռ դեկտեմբերին հայտնել էինք, որ այնտեղ հայտնաբերվել էին ռուսական հետախուզական դրոններ։ Այս նոր գտածոն, որը ափ է դուրս եկել օրերս, եւս մեկ անգամ փաստում է Սևծովում արկա անվտանգային ռիսկերի մասին։ Միևնույն ժամանակ Reuters-ը հայտնում է, որ Եվրոպական միության առաջնորդները խոստանում են արագացնել միասնական շուկայի ներդրումը, նպատակն է եվրոպական ձեռնարկությունները դարձնել ավելի մրցունակ, որպեսզի նրանք կարողանան դիմակայել Ամերիկայի եւ Չինաստանի հետ արկա ագրեսիվ տնտեսական մրցակցությանը։ Ինչ վերաբերում է Bloomberg գործակալության տեղեկատվությանը, ապա վերջին շրջանում այն սկսել է նորից զբաղվել բացահայտ խայպով
եւ ներկայացնել ոչ այնքան հավաստի լուրեր, ուստի պետք է զգույշ լինել նրանց տարածած տեղեկատվության հարցում, փաստերը պետք է ստուգել, շատ հաճախ Bloomberg-ը տալիս է ժամանակավրեպ եւ կոնտեքստից դուրս տեղեկատվություն, որը իմ կարծիքով չի համապատասխանում օրվա իրական լրահոսին։ Մինչ Հայաստանում լրատվամիջոցները գրում են իսրայելական Հարոբ անօթաչուի հայկական կրկնօրինակի մասին, Սաուդյան Արաբիայում ընթացող սպառազինության միջազգային ցուցահանդեսում Բաքվի եւ Սլովակիայի պետական ընկերության միջև ստորագրվել է շրջանակային համաձայնագիր, այն նախատեսում է մինչև 300 միավոր SAM-120 ականանետների մատակարարում, խոսքը ինքնագնաց ականանետների մասին է, արտադրական փուլը կմեկնարկի պայմանագրի վերջնականացումից անմիջապես հետո, ադրբեջանական կողմի համար առաջին նմուշը նախատեսում է ներկայացնել 26 թվականի աշնանը Բաքվում կայանալիք պաշտպանական ցուցահանդեսում, գործարքի ընդհանուր արժեքը գնահատվում է 210 միլիոն եվրո, թե ինչի համար է Ադրբեջանը գրում 300 շարժական ականանետներ, ինձ թվում է դժվար չէ պատկերացնել, սա ռազմական ռեյդ իրականացնելու նպատակով է, այնպես որ պետք է շատ զգույշ լինել խաղաղության մասին խոսակցությունների ֆոնին, հստակ երևում է, թե ինչի է պատրաստվում Ադրբեջանը, սա պետք է իմանալ ոչ թե խուճապի մատնվելու համար, այլ պատրաստվելու համար։ Իդեպ ուկրաինական ռազմական մամուլը միանշանակ չի արտահայտվում սլովակական այս արտադրության պրոդուկտի առումով, բայց զենքը մնում է զենք, այնպես որ պետք է ուշադիր լինել եւ հակամիջոցներ ձեռնարկել։ Այժմ Վրաստանի մասին խոսենք, կարծես Վրաստանի թեման միջազգային լրահոսում բացասական շեշտադրումով է վերջերս, դեռ չէի հասցրել երեք ներկայացնել ադրբեջանական միջանցքային երազանքների հետ կապված խնդիրները, երբ հայտնի դարձավ, որ Վրաստանը շանտաժի է ենթարկում Եվրոպական միությանը։ Վրաստանում հույս են հայտնել, որ Եվրոմիությունը Կուլևիի նավահանգիստը չի ներառի հակառուսական պատժամիջոցների 20-րդ փաթեթում, քանի որ նման որոշումը կարող է վնաս հասցնել միջին միջանցքին, այն երթուղուն, որը Եվրոպային հասանելիություն է ապահովում դեպի Հարավային Կովկասի եւ Կենտրոնական Ասիայի հումքն ու էներգոռեսուրսները։ Այս մասին Եվրոմիության դեսպան Պավել Հերչինսկու հետ հանդիպմանը հայտարարել է Վրաստանի արտգործ փոխնախարար Գեորգի Զուրաբիշվիլին։ Ըստ Զուրաբիշվիլիի Կուլևիի նավահանգիստը Կասպից ծով, Սև ծով Եվրոպա ռազմավարական միջանցքի օղակն է։ Նա հավաստիացրել է Հերչինսկուն, թե Վրաստանը պահպանում է Ռուսաստանի դեմ բոլոր պատժամիջոցները եւ կանխում դրանց շրջանցման փորձերը։ Վրացական կողմը հույս է հայտնել, որ Եվրոմիության ինստիտուտներն ու անդամ պետությունները հաշվի կառնեն օբյեկտիվ փաստերը եւ Վրաստանի լայնածավալ գործողությունները պատժամիջոցների պահպանման ուղղությամբ եւ վնաս չեն հասցնի ռազմավարական միջանցքին ու Եվրոմիության միջին միջանցք նախաձեռնությանը, որի անբաժանելի մասն է Կուլևիի նավահանգիստը, նշել են Վրաստանի արտգործնախարարությունում, ովքեր երեկվա եթերը չեն դիտել, անպայման դիտեք, ավելի པարզ կլինի պատկերը, թե ինչի մասին են խոսում վրացիները։ Իր հերթին Եվրոմիության արտաքին գործերի եւ անվտանգության քաղաքականության գերագույն հանձնակատար Կայա Կալասը հրաժարվել է մեկնաբանել հարցը, ասելով, որ կոնկրետ առաջարկներ դեռ համաձայնեցված չեն։ Մինչ մեր հաղորդման մյուս թեմաներին եւ առաջնագծի լուրերին անցնելը, խնդրում եմ օգտագործել YouTube-ի գործիքները մեր եթերի առաջխաղացմանը նպաստելու համար։ Խնդրում եմ լայքեք եւ եթե հնարավոր է կիսվեք մեր հեռարձակմամբ սոցիալական ցանցերում։ Հիշեցնեմ նաեւ, որ օրը 24 ժամ կարող եք տեղեկանալ Ուկրաինայի եւ Ուկրաինայի շրջնորությունների մասին մեր Telegram-յան ալիքից, QR կոդը ձեր էկրաններին է, բաժանորդագրվեք եւ վայելեք, կադրերը չափազանց հետաքրքիր են։ Ամերիկան հանդես է գալիս Հյուսիսատլանտյան դաշինքի վերագործարկման օգտին, այսպես կոչված NATO 3.0 ձևաչափով։ Սա մի մոդել է, որը հիմնված է Եվրոպայի եւ Միացյալ Նահանգների գործընկերության, այլ ոչ թե կախվածության վրա։ Այս մասին փետրվարի 12-ին Բրյուսելում դաշինքի պաշտպանության նախարարների նիստից առաջ հայտարարել է Ամերիկայի պաշտպանության փոխնախարար Էլբրիջ Քոլբին։ Նա այս գործընթացը անվանել է իսկական վերադարձ դեպի NATO 1.0 լուրջ դաշինքի, որը կենտրոնացված է պաշտպանության եւ զսպման վրա։ Մեջբերեմ, այս տարի մենք լավ ուղերձ ունենք, ժամանակն է հանդես գալ միասին, լինել պրագմատիկ եւ կենտրոնանալ այնպիսի ճկուն ռեալիզմի վրա, որի վրա հիմնված են եւ որն իրապես ցուցադրում են Ամերիկայի ազգային անվտանգության եւ ազգային պաշտպանության ռազմավարությունները, հավելել է Պենտագոնի ներկայացուցիչը։ Քոլբին նշել է, որ այսօր կա իսկապես ամուր հիմք համատեղ գործընկերային աշխատանքի համար, սակայն ՆԱՏՕ-ի վերափոխումը ՆԱՏՕ 3.0-ի, որտեղ հիմքում գործընկերությունն է, այլ ոչ կախվածությունը, նա համարել է վերադարձ այն նպատակներին, որոնց համար դաշինքն ի սկզբանե ստեղծվել էր։ Հինգշաբթի օրը Բրյուսելում ՆԱՏՕ-ի կենտրոնակայանում տեղի ունեցել ՆԱՏՕ-ի դաշինքի պաշտպանության նախարարների հանդիպումը, Ուկրաինա ՆԱՏՕ խորհրդի նիստը եւ Ռամշտայն
ձևաչափով հանդիպումը, որտեղ Ուկրաինային խոստացվել է տրամադրել ավելի քան 35 միլիարդ դոլարի ռազմական օգնություն, կարծում եմ այս թեման կարող է արդիական լինել նաև Հայաստանի համար։ Բարեփոխված ՆԱՏՕ-ն նաև կարող է նպաստել Հայաստանի անվտանգությանը։ Հուսանք, որ Հայաստանի իշխանությունները քաղաքական կամք կդրսևորեն այս ուղղությամբ։ Իսրայելը քննադատել է Վրաստանի քայլը ուղղված Իրանին։ Իսրայելի դեսպանատունը դատապարտել է Թբիլիսիի հեռուստաաշտարակի լուսավորումը Իրանի դրոշի գույներով, ինչը տեղի է ունեցել օրերս իսլամական հեղափոխության տարեդարձի կապակցությամբ։ Իրանական վարչակարգին աջակցության ցուցադրումը ռեպուտացիոն ռիսկեր է պարունակում ցանկացած երկրի համար։ Այդ իսկ պատճառով ես հաճախ եմ հորդորում նաև հայաստանյան իշխանություններին հեռու մնալ իրանական ռեժիմից։ Միևնույն ժամանակ Ամերիկան Սիրիայի նկատմամբ վերահսկողությունը կարծես փոխանցում է տեղի ուժերին եւ հեռանում Հորդանան։ Ամերիկյան զորքերը, որոնք փետրվարի 11-ին դուրս են բերվել Սիրիայի այդ Թանֆ բազայից, կվերատեղակայվեն Հորդանանում եւ կշարունակեն ծառայությունը նոր վայրում։ Այդ Թանֆ բազայի շրջանում անվտանգության ապահովման գործառույթների մի մասը փոխանցվել է սիրիական զինված ուժերին քրդական Սիրիայի դեմոկրատական ուժերի աջակցությամբ։ Ամերիկյան զինված ուժերի դուրս բերված կոնտինգենտի հստակ թիվը չի հրապարակվում։ Թրամփը կրկին խոսել է Ուկրաինայի հարցով բանակցություններից դուրս գալու մասին։ Ամերիկյան լրատվամիջոցները սա ներկայացնում են որպես ողբերգություն, ոմանք Թրամփի վրա ճնշում գործադրելու, մյուսները Ուկրաինայի վրա ազդելու համար։ ԱՄՆ ընտրությունների արագ մոտեցման համատեքստում մեծ է հավանականությունը, որ Ուկրաինա-ռուսական հակամարտությունը կօգտագործվի որպես ներքաղաքական պայքարի գործիք։ Դա իսկ թե ինչ հետևանքների հանգեցրեցին Թրամփի այս ջանքերը այսպես կոչված խաղաղության գործընթացի վերաբերյալ, ես դες արդեն ներկայացրել եմ, Ռուսաստանը միայն սաստկացրել է խաղաղ ուկրաինացիների սպանությունները, այնպես որ ժամանակն արդեն ցույց տվեց Թրամփի թիմը այն մարդիկ չեն, ովքեր պետք է խառնվեին նման թեմաներին կամ նման կերպ խառնվեին, միգուցե այլ ֆորմատով ավելի շատ հաջողեին։ Իդեպ, ինչպես ասացի, մեկնարկում է Մյունխենի անվտանգության համաժողովը, որտեղ ի թիվս այլոց կարող է տեղի ունենալ Ուկրաինայի նախագահ Զելենսկու հանդիպումը ԱՄՆ պետքարտուղար Մարկ Ռուբիոյի հետ։ Մյունխենում Փաշինյանի մասնակցության վերաբերյալ դեռևս հաստատումներ չկան, շատ ափսոս կլինի, եթե Հայաստանից ներկայացուցիչ չլինի։ Սա նաև արտաքին դիրքավորման մեսիջ կրող հարթակ է, իմ կարծիքով ճիշտը մասնակցելն է։ Հուսանք, որ այսօր ինչ-որ բան կփոխվի եւ մենք կտեսնենք Փաշինյանին կամ Արարատ Միրզոյանին Մյունխենում։ ՏՀ լուրերի շարքից մեր հետևորդները ուղարկեցին հղում այն մասին, որ Գարեգին II հանդիպել է շատ վատ կերպարի հետ Ուկրաինայի համար, այդ իրավաբան կոչեցյալը Ուկրաինա պետության դեմ գործեր է վարում։ Չգիտեմ իմանալով է արել լուսանկարը Ռոբերտ Ամստերդամի հետ Գարեգին II-ը թե ոչ, համենայն դեպս պետք չէ նման կերպ ավելի բարդացնել հայ-ուկրաինական հարաբերությունները։ Այն ժամանակ, երբ Ուկրաինայում հայ առաքելական եկեղեցու հոգևորականները հերոսական վարք ունեն Ուկրաինայի հայ համայնքի հետ, առիթ ունեցել եմ ասել, որ հայկական եկեղեցիները հումանիտար խաբ են դարձել մարդկանց օգնելու առումով, եւ այս ֆոնին տեսնել լուսանկար, որ Գարեգին II-ը ընդունել է մի մեղմ ասած մեր համար չափազանց ՏՀ կերպարի, շատ ցավալի է։ Իմ համոզմունքն է, որ եթե կաթողիկոս է, ապա չպետք է իր վարքով քաղաքական պրոցեսների մաս դառնա կամ դեստրուկտիվ պրոցեսների մաս դառնա, իսկ սա, կրկնվեմ, իմանալով թե չիմանալով, վնասակար լուսանկար է, առնվազն վստահություն չի ավելացնի հայ-ուկրաինական հարաբերություններին։ Չէի կարող չանդրադառնալ, եթե Գարեգին II-ը արդարության կողմնակիցը, ապա լավ կլիներ պարզաբանում տար, մնացածը թողնում եմ իրենց խղճին, Աստված է դատավոր։ Անցնենք ռազմաճակատի լուրերին։ Անցած օրվա ընթացքում ռազմաճակատում տեղի է ունեցել 142 մարտական բախում, այս մասին են վկայում Ուկրաինայի զինված ուժերի գլխավոր շտաբի առավոտյան տվյալները։ Պոկրովսկի ուղղությամբ մեր պաշտպանները կասեցրել են ագրեսորի 37 գրոհային գործողություն, Գուլյայի Պոլիայի ուղղությամբ տեղի է ունեցել օկուպանտների 24 հարձակում, հարավ Սլոբոդյան ուղղությամբ թշնամին 13 անգամ է փորձել ճեղքել մեր պաշտպանների դիրքերը, իսկ Կոնստանտինովկայի ուղղությամբ Պուտինյան զորքերը իրականացրել են 12 անպտուղ գրոհ, ոնց որ լարած տիկնիկ լինեն, մերոնք որքան ոչնչացնում են, միևնույնն է ամեն առավոտ կամ գիշեր նույն բանն է սկսվում։ Ռուսները փորձում են նոր գրոհներ կազմակերպել, ուժ ունենան, չունենան, շատ լինեն, քիչ լինեն, լրիվ լարած տիկնիկի տպավ
գլխավորություն են թողնում։ Միևնույն ժամանակ մեկ օրվա ընթացքում Ուկրաինայի զինուժը ոչնչացրել է 800 ռուս զինվորական եւ թշնամու 1433 միավոր տեխնիկա եւ սպառազինություն։ Լայնամասշտաբ պատերազմի սկզբից ի վեր ռուսների մարտական ընդհանուր կորուստները Ուկրաինայի գլխավոր շտաբը գնահատում է 1.250.950 օկուպանտ։ Ռելիզը ձեր էկրաններին է։ Փետրվարի 13-ի գիշերը ռուս զավթիչները Ուկրաինայի ուղղությամբ արձակել են Իսկանդեր-M բալիստիկ հրթիռ, ինչպես նաև 154 հարվածային դրոն, այդ թվում Շահեդ, Գերբերա, Իտալմաս եւ այլ տիպի դրոններ։ Դրանցից մոտ 100-ը շահեդներ են եղել։ Ուկրաինայի հակաօդային պաշտպանության ուժերի կողմից խոցվել եւ ճնշվել է թշնամու 111 դրոն, հրթիռի եւ 22 հարվածային դրոնների հարվածներ են գրանցվել 18 տեղանքում, իսկ եւս 2 վայրում արձանագրվել են բեկորների անկում։ Ռուսների թիրախում նորից էներգետիկան է Ուկրաինայի, նաև Օդեսայի նավահանգստի ենթակառուցվածքներին են փորձել վնասել։ Կադրերը ձեր էկրանին են։ Մինչ ռուսական բանակը դոփում է տեղում ռազմաճակատում, ուկրաինական անօթաչուները մեթոդաբար անջատում են ռուսական նավթավերամշակման գործարաններն ու թիկունքի ձեռնարկությունները։ Սա հենց ժամանակակից պատերազմն է, քանի դեռ ագրեսորը հազարավոր մարդիկ է կորցնում ամենօրվա ռեժիմով ճակատային գրոհներում։ Ուկրաինան ոչնչացնում է այդ պատերազմը վարելու ագրեսորի տնտեսական հիմքը։ Ուկրաինայի զինված ուժերը օդային հարվածներ են հասցնում բացառապես Ռուսաստանի տարածքում գտնվող ռազմավարական եւ ռազմական օբյեկտների, նպատակ ունենալով թուլացնել ռուսական բանակի ներուժը։ Փետրվարի 13-ի գիշերը անօթաչու սարքերը կրկին հարձակման են ենթարկել Ռուսաստանի Վոլգոգրադի մարզի ռազմավարական օբյեկտները։ Վոլգոգրադի բնակիչները կեսգիշերից քիչ անց պայթյունների ձայներ են լսել, ինչից հետո տեղի օդանավակայանը փակվել է։ Դրոնների հարվածներից հետո քաղաքում մի քանի հրդեհ է բռնկվել։ Վոլգոգրադի նահանգապետ Անդրեյ Բոչարովը հաստատել է, որ փետրվարի 13-ի գիշերը տարածաշրջանի ռազմավարական օբյեկտները ենթարկվել են օդային հարձակման։ Նրա խոսքով թշնամին գրոհում է արդյունաբերական ենթակառուցվածքների օբյեկտները, դա թշնամին մեզի նկատի ունի բարձ է։ Վոլգոգրադում եւ մարզում արձանագրվել են դրոնների բեկորների անկումներ մի քանի արդյունաբերական ձեռնարկությունների տարածքում։ Դա իրենց մոտ բացառապես բեկորներ են անկում, հա, չեն ասում որ հրթիռային հարված էր կամ դրոնի հարված էր։ Դա իբր իրենց ինքնասիրությունը կնվաստացնի, հա, եթե ճիշտ ասեն։ Ինչպես գիտեք, փետրվարի 11-ի գիշերը Ուկրաինայի զինված ուժերը դրոններով հարված էին հասցրել Վոլգոգրադի նավթավերամշակման գործարանին, ինչից հետո գործարանը դադարեցրել էր աշխատանքը, իսկ երեկվա մեր հարվածից հետո կանգ առավ նաև Ուխտայում գտնվող նավթավերամշակման գործարանը։ Նախորդին ուկրաինական հրթիռներն ու դրոնները եղանակ էին ստեղծում նորից Ռուսաստանում, մինչդեռ ռուսների մի մասը նստած էր առանց լույսի, մյուսները լսում էին հզոր պայթյուններ։ Ինձ թվում է ուրբաթ օրվա համար ամենակարևորը ձեզ հայտնեցի, այսքանով ավարտեմ մեր եթերը, որը նորից բարդ պայմաններում եմ պատրաստել ձեզ համար։ Խնդրում եմ չմոռանաք լայքել եւ տարածել մեր հաղորդումը եւ իհարկե ովքեր դեռ բաժանորդագրված չեն, խնդրում եմ բաժանորդագրվեք։ Եվս մեկ անգամ շնորհակալություն, որ մեզ հետ եք։ Հույս ունեմ, որ կհանդիպենք արդեն վաղը, գուցե ել ավելի լավ լուրերով։ Մնացեք բարով։